Օգոստոսի 16-ին Երևանի մետրոյի բոլոր կայարանները կրկին փակ էին։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը պայթուցիկ սարքերի տեղադրման վերաբերյալ հերթական կեղծ ահազանգներ ստացել։ Այս տարվա ընթացքում սա արդեն 35-րդ ահազանգն է, ինչը նշանակում է, որ միջինում ամեն շաբաթ դադարեցվում են քաղաքացիական և մարտավարական կարևորագույն նշանակություն ունեցող մի շարք օբյեկտների աշխատանքները, իսկ ԱԻՆ-ը ուժերը կենտրոնացնում է պայթուցիկը հայտնաբերելու ուղղությամբ։ Անցյալ տարի մենք ամբողջ տարվա ընթացքում ունեցել ենք ընդամենը 7 դեպք, իսկ այսօր մենք պատկերացնում ենք կրկնակի եռակի համար աճունենք այդ ահազանգերի, կեղծ ահազանգերի մասով։ 35 ահազանգերից միայն 10-ն է ստացվել հեռախոսազանգի միջոցով։ Մյուսների վերաբերյալ տեղեկությունները փոխանցվել է էլեկտրոնային փոստի միջոցով։ Հատկանշական է, որ երեկ և այսօր ստացված նամակների բովանդակությունը գրեթե նույնն է։ Տեքստն էլ, որ մենք կարդում ենք, ընթերցում ենք, հասկանում ենք, որ շատ տենց անհասկանալի, ոչ հավասարակշիռ մարդու գրված բովանդակությամբ էլ փոստին ուղարկված նամակներ են։ Պարտադիր, այո, եթե մենք ստացել ենք, եթե մենք գտնում ենք, որ դա վտանգ է, դա էլ այդպես հնարավոր է, չէ՞։ Եթե կա հաղորդագրություն, ուրեմն վտանգն էլ կարա լինի։ Եղել են նաև ահազանգեր, որոնց կեղծ լինելը ԱԻՆ-ը պարզել է շատ արագ, առանց որևէ օբյեկտի աշխատանքի արգելափակման։ ԱԻՆ ճգնաժամային կենտրոնի պետի տեղակալ Արսեն Սարոյանը հիշում է դրանցից մեկը։ Երեկել ենք մի հատ դեպք ունեցել, դա մեր մոտ չի ֆիքսվել, ինչի, որովհետև մենք պարզաբանեցինք, որ դա կեղծ ա եղել։ Գյումրի քաղաքի բնակիչն էր ահազանգել, որ պայթուցիկ սարքը տեղադրել, հետո հետադարձ կապով արդեն Շիրակի մարզի ՉԿԿ-ի աշխատակիցների միջոցով պարզվել է, որ բնակիչը ընդունել էր, որ կեղծ ահազանգով ադիմ է։ Նշենք, որ այսօր Շիրակի մարզում նույնպես ռումբի տեղադրման կեղծ ահազանգ է եղել, որի հեղինակը ըստ ոստիկանության հայտնաբերվել և տեղափոխվել է ոստիկանության Մուշի բաժին։ Կարևոր է, որ ստացված ահազանգերից շատերը անմիջապես հաջորդել են սահմանային իրավիճակի սրացումներին կամ հաճախակի դարձել, երբ լարված է եղել իրավիճակը երկրի ներսում։ Ահազանգերը նորից ակտիվացան օգոստոսին, երբ խախտվեց հրադադարի պահպանման ռեժիմը Արցախում։ Կապ ունեն այս կեղծ ահազանգերը ադրբեջանական կողմի հետ, կոորդինացվում են այնտեղից, դժվար է ասել, առայժմ չկան ապացույցներ։ Միայն հայտնի է, որ գլխավոր դատախազությունը սուտ տեղեկություններ տարածելու կապակցությամբ նախաձեռնել է քրեական վարույթ, որը կփոխանցվի ԱԱԾ-ին։ Նույնիսկ եթե ադրբեջանական կողմից չլիներ, հա, եթե իրենք տեսնեին, թե ինչպիսի ազդեցություն է դա թողնում հայաստանյան հասարակության վրա, մեծագույն հաճույքով կվերագրեին իրենց։ Կիբերանվտանգությամբ զբաղվող Cyber Hub-ի համահիմնադիր Արթուր Պապյանը կարծում է, որ ադրբեջանական Telegram ալիքներում հայտնված տեղեկատվությունը, թե ահազանգերի հեղինակներն իրենք են, արժանահավատ չէ։ Տարածված մեթոդը երբակառակորդի նման քայլերը վերագրում է իրեն։ Ըստ մասնագետի խնդիրն այն է, թե ինչ կլինի, եթե այդպիսի ահազանգեր գան ամեն օր, օրը մի քանի անգամ։ Իհարկե, անհրաժեշտ է շատ մանրամասնորեն վերլուծել բոլոր ստացված նամակները, ահազանգների դեպքերը և գուցե դրանից բխող առաջարկներով հանդես գալ, օրենքի փոփոխություն անելու կամ կարգավորումներ փոխելու, որպիսի, չգիտեմ, եթե կոնե ինչ որ պարամետրով նույնականացվում է նամակը նախկին եղածների հետ, որ սա հավանաբար նախկինների նույն պարապաշարն է, նույն մոտապես տեխնոլոգիայով ուղարկված գուցե և հերթական կեղծն է, և հետևաբար, չգիտեմ, ստուգումների ծավալը պետք է քչացնել կամ անտեսել։ Ըստ արտակարգ իրավիճակների նախարարության, մինչ օրս միայն մեկ ճիշտ ահազանգ է գրանցվել 2008 թվականին Հրազդան քաղաքի բնակելի հատվածում։ Մյուս բոլոր ահազանգերը կեղծ են եղել։ Ըստ գործող օրենսդրության ահաբեկչության մասին սուտ տեղեկություններ տարածելու համար նախատեսված է տուգանք՝ տվյալ անձի աշխատավարձի 20-ը պատիկի չափով կամ էլ ազատազրկում, առավելագույնը 2 տարի ժամկետով։